Բայց ես հեռուստատի դող բարեկամներ, այսօր մեր ստեղծագործական խումբը ներկայացնելու է առողջապահության ոլորտի գործունեության տեղեկագիր, հետևեք մեզ։ Եվ այսպես նախ առաջարկում եմ դիտել տեսանյութ, որը պատմում է արյան քաղցկեղով հիվանդ երեխաներին կարապետյանների ցուցաբերած աջակցության մասին։ Տաշիր բարեգործական հիմնադրամը արյան քաղցկեղով տառապող երեխաների բուժման նպատակով կհատկացնի 55,000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչ Մարիան Նակաբաբյանը այսօր կայացած ասուլիսում հայտնեց, որ հիմնադրամը արյան քաղցկեղով տառապող երեխաներին աջակցելու համար որոշել է համագործակցել Լեյկոզով հիվանդ երեխաների բուժման օժանդակությամբ զբաղվող Օքնեմ և Նվիրիր կյանք հիմնադրամների հետ։ Մեզ ներկայացվել է Օքնեմի կողմից մի ցուցակ, որում ներկայացված են 27 երեխաներ, ովքեր տվյալ պահին ունեն ախտորոշում արյան քաղցկեղի տարբեր տեսակ հիվանդությունների, և բոլորին տաշեր հիմնադրամը հատկացնում է 2000-ական ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Ես ուզում եմ իմ ուրախությունը հայտնել այստեղ այսօրվա կապակցությամբ, նորից շնորհակալ եմ Սամվել և Կարեն Կարապետյաններին այս նախաձեռնության համար, Տաշիր բարեգործական հիմնադրամին։ Հայաստանում արյան քաղցկեղով տառապող երեխաների թիվը տարեկան կտրվածքով հասնում է 40-ի։ Ուսումնասիրելով դաշտը, Տաշիր բարեգործական հիմնադրամը որոշում է կայացրել համագործակցել Օքնեմ և Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամների հետ, որոնք երեխաների բուժումն առավել արդյունավետ դարձնելու ուղղությամբ ունեն մշակած մեխանիզմ։ Իդեպ, Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահն է Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանը։ Հայաստանում շատ ողջունելի է, որ կան Նվիրիր կյանքը, Օքնեմը, որոնք արդեն տարիներ շարունակ զբաղվում են արյան քաղցկեղով հիվանդ երեխաներին օգնություն հատկացնելու։ Հիմնադրամի ներկայացուցիչի խոսքերով հատկացվելի գումարը համապատասխանում է բուժման ծախսերին և նույնիսկ ավել է։ Կարեն և Սամվել կարապետաների գլխավորությամբ ցանկացավ այդ թիվը գերազանցող մի թիվ առաջարկել, որպեսզի ավել լինի և առավել արդյունավետ ընթանա բուժումը և հասնենք ավելի լավ արդյունքի։ Առողջապահության ոլորտը շարունակ պատգամավոր Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում է, վերջինիս ֆինանսավորմամբ վերանորոգվել և նոր սարքավորումներով է զինվել Մեծավանի հիվանդանոցը։ Իդեպ, Լոռու մարզում սա միակ գյուղական համայնքն է, որն ունի հիվանդանոց։ Կարապետյանը վերանորոգման և նոր սարքավորումներով վերազինման նպատակով աջակցություն է ցուցաբերել նաև Տաշիրի հիվանդանոցային համալիրին։ Պատգամավորի շնորհիվ բազմաթիվ հնամաշ սարքավորումներ փոխարինվել են նորով, որն անշուշտ նպաստում է ավել որակյալ ծառայություններ մատուցելու գործին։ Շարունակում ենք հիմա առավել գլոբալ ծրագրերի մասին և նախ առաջարկում եմ տեղափոխվել Արցախ, Ստեփանակերտ, որտեղ Կարապետյանների ընտանիքի կառուցած հիվանդանոցային համալիրը հաջողությամբ գործարկվում է։ Հսկայածավալ այս ներդրումը Արցախում օրակարգային խնդիր լուծեց։ Դիտենք տեսանյութը։ Ստեփանակերտի հիվանդանոցի հին շենքն է, 75 տարվա փորձություն անցած։ Խարխլված հիվանդանոցի պատերը երկու պատերազմի դրոշն են կրում։ Այստեղ արդեն անհնար էր որակյալ բուժօգնություն տրամադրել հիվանդներին, կոսմետիկ վերանորոգումն էլ չէր փրկի։ Տեսել եմ, որ այստեղ հնարավորություն չկա բուժվելու այդ առումով, պայմանները վատ են, ստիպած շատերը, ասենք, դիմել են այլ քաղաքային բուժման։ Նոր շենք կառուցելու արցախցիների 20-ամյա երազանքն այսօր իրականություն է։ Հանրապետական հիվանդանոցը ժամանակակից ճարտարապետական լուծումներով ու ռազմավարական նշանակությամբ արդեն բացվել է։ Բժշկական կենտրոնը կառուցելու համար Տաշիր գրուպը 22 միլիոն դոլարի ներդրում է կատարել։ Ես շնորհակալություն եմ հայտնել մեր ճակատագրին, իմ ճակատագրին, որ նա հայտնել է մեր կյանքում։ Ես կարծում եմ, նման մոտեցումը ավելի համարժեք է որակում նրա մասնակցությունը և նրա գործունեությունը մեր կյանքում։ Երկրի գլխամասային բժշկական հաստատության գործունեությունը նոր որակ կհաղորդի Արցախում առողջապահության ոլորտի զարգացման, տարբեր հիվանդությունների կանխարգելման, ախտորոշման և բուժման գործընթացներին, կարծում է Լեռնային Ղարաբաղի նախագահը։ Ժամանակակից ցարքավորումներով ու բուժ ծառայություններ առաջարկող շենքն արդեն կա, սա մարտահրավեր էր, որ հաղթահարվեց։ Մեզ համար մեծ պատիվ էր հանդես գալ այս ծրագրի ներդրողի դերում։ Մենք որոշեցինք ֆինանսավորել այս նախագիծը, քանի որ դրա անհրաժեշտությունը Ստեփանակերտը ուներ։ Դա աստված արցախցիներին այնքան առողջություն, որ ինչքան կարելի է քիչ մարդկանց օգտակար լինի այս շքեղ հիվանդանոց։ Չենք ունենում համապատասխան սարքը, որ կարողանայինք բուժօգնություն ցույց տանք, այսօր ունենք 16 նման մահճակալ, իսկ դա լի ու լի բավարար է։ Ունենք
արտակարգը մեծ հնարավորություն ունեցող շտապ օգնության եւ անհետաձգելի բաժանմունք իր երկու ռեանիմոբիլներով։ Ծրագիրը նոր է սկսում, իհարկե շենքային պայմաններ, սարքավորումներ շատ կարեւոր էին մեր երկրի համար։ Մենք գիտեինք ինչքան մեծ խնդիրներ էին առաջացնում այսօրվա մեր հիվանդանոցային պայմանները։ Եվս մեկ գլոբալ ծրագրով նախաձեռնությամբ պատգամավոր Կարեն Կարապետյանի ծննդատուն է կառուցվում Վանաձոր քաղաքում։ Շատ շուտով Վանաձորի գործող ծննդատան վատ պայմանները կդառնան հիշողություն։ Փոխարինելու է գալիս գերժամանակակից մի կառույց, որ նիշ տեսակի մեջ բացառիկ է հանրապետությունում։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ջանքերով հնարավոր դարձավ Լոռու մարզկենտրոնի առողջարանային համալիրի կառուցումը։ Դաշիր բարեգործական հիմնադրամի տրամադրած միջոցներով էլ շարունակվում է համալիրին կից ծննդատան շինարարությունը։ Կարծես 3 էջ ամայի տարածություն, հողային աշխատանքներ ու հույս, որ Լոռու մարզկենտրոնը վերջապես կունենա մայրացող հայուհիներին արժանի ծննդատուն։ Վանաձորի ծննդատան մասին կլռենք, այնտեղ մեղմ ասած գրեթե ոչինչ չի համապատասխանում ստանդարտներին, ավելին շատ հեռու է համապատասխան լինելուց։ Խոսքն իհարկե շենքային պայմանների մասին է։ Այս դեպքում էլ անտարբեր չմնացին Կարապետյանները, արդյունքը արդեն կանգուն շենքն է եւ շինարարի խոստումը, որ կառույցը պետք է համապատասխանի անհրաժեշտ բոլոր չափանիշներին, դրա համար Կարապետյանների ընտանիքի ներդրումը կբավականացնի ու դեռ ավելին։ Լոռու մարզում առողջապահության ոլորտի գլխավոր պաշտոնյան չի թաքցնում ուրախությունը, խնդիր նորակարգային էր, պահանջվող լուծումը պետք է հրատապ լիներ։ Խիստ անհրաժեշտություն առաջացավ, որպեսզի Վանաձոր քաղաքում կառուցվի նոր ծննդատան մասնաշենք, այսինքն նոր բժշկական կենտրոն, դրան կից նաև ծննդատան, որի կազմում նաև ծննդատան մասնաշենք, եւ ծրագրերի քննարկման ժամանակ կառավարությունում Կարապետյան ընտանիքի կողմից առաջարկություն արվեց եւ հետագայում իրականություն դարձավ Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդատան մասնաշենքի շինարարության աշխատանքները, ողջ գումարը ծննդատան մասնաշենքի եւ շինարարության եւ հագեցման եւ բժշկական սարքավորումներով հագեցման գումարը տրամադրվում է Կարապետյան ընտանիքի կողմից։ Դա բավականին մեծ հարինանվեր աշխատանք էր, որ իրականացվում է այսօր Լոռու մարզում։ Ծննդատան շինարարությունն ավարտական փուլում է առողջապահության ոլորտի ներկայացուցիչները ամենօրյա ուշադրության կենտրոնում են պահում ընթացքը, ուրախանում ամեն դրվող քարի ու մայրացող կանանց գալիքի համար։ Երբ որ պատրաստ կլինի ծննդատան մասնաշենքը, մենք կտեսնենք ինչ գեղեցիկ աշխատանք է եւ ինչ գեղեցիկ կառույց է դա լինելու։ Կարապետյանների ընտանիքը շատ մեծ գործ է անում, հայրենանվեր գործ է անում եւ այս կառույցի բուժարտադրության կառուցումը եւս մեկ անգամ վկայում է ընտանիքի պատրաստակամությունը օգնել հայրենիքում ծառացած քնդիրների լուծմանը։ Եվ ես որպես քաղաքացի շատ ուրախ եմ եւ ուրախ եմ, որ մենք ունենք նման քաղաքացիներ, նման հայրենակիցներ։ Ուրախ եմ, որ մեր քաղաքական համալրվի նոր ծննդատանով, որը շատ կարևոր է։ Ճիշտ է, մեր գործող ծննդատունը եւս հաստատություն է, որը մշտապես կարիք ունի մեր բնակչությունը, սակայն ժամանակները փոխվում են պահանջները, եւ կարծում եմ, որ հագեցված նոր բուժհաստատությունը միայն կնպաստի բժշկական ворակի բարձրացմանը, որի կարիք մենք ունենք։ Իհարկե ներկայացուցող ծննդատանը խնդիրներ են լինում, որովհետև այն պայմանները, որոնք պետք է լինեն, չեն համապատասխանում արդի պահանջներին։ Ես 60-ից մարդ եմ, իմ ժամանակին այդ կարիքն եղել, որակով ծննդատան մասին ախոսքը։ Խոսք չկա իրոք, որ Կարեն Կարապետյանն է բարեկորցությամբ միշտ կանգնել են ժողովրդի կողմը։ Դե ինչ առողջապահության ոլորտի մասին այսքանը, պարզապես ավելացնենք, որ Կարեն Կարապետյանը բազմիցս աջակցել է մեծ թվով մարդկանց, ովքեր դիմել են առողջական խնդիրների լուծման համար միջոցների ակնկալիքով։ Շարունակեք հետևել մեզ, մինչ նոր հանդիպում։